Առաջիկա 10 տարիների համար մարզի ամենակարևոր փաստաթուղթը հաստատված է կառավարության կողմից, գործադիրը հաստատել է մարզի սոցիալ-տնտեսական ռազմավարության ծրագիրը։ Մարզպետը նախագիծը եզակի է բնորոշում, որովհետև տարվել է լուրջ աշխատանք և հաստատվել է հենց 10 տարվա անելիքները։ Մարզը հիմա գտնվում է գործառնական փուլում։ Հիմա մենք գտնվում ենք գործառնական փուլում, այսինքն առաջիկա 3 տարվա ընթացքում փորձում ենք հասկանալ ինչ ֆինանսական ոսկեր ենք պետք, որպեսզի մենք կարողանանք գործառնական փուլներ ավարտենք։ Գործառնական փուլը արդեն ընթացքի մեջ է, բայց մինչև սեպտեմբեր երևի թե մենք գործառնական փուլ ենք ավարտել։ Մարզպետը խոսեց նաև կառավարության մոտեցման մասին, այն է թե որ մարզը ներկայացնում է լուրջ ծրագիր, ֆինանսավորումն էլ ուղվում է հենց այդ ուղությամբ։ Մարզպետանը ևս աշխատելու այդպես՝ լուրջ ներդրումներ լուրջ ծրագրեր ունեցող համայնքին։ Հատկապես այս տարի, մյուս տարի 18-ից սկսած ավելի շատ ֆինանսավորումները Հայաստանի Հանրապետությունում մեծանալու են բոլոր ֆինանսական խողովակներով, այդ թվում նաև Եվրոմիության խողովակներով։ Եվ մենք առաջնահերթությունը տալու ենք կոնկրետ այն համայնքներին, որտեղ կա լուրջ զարգացման ծրագիր։ Մարզի գյուղատնտեսության ոլորտի ներդրումային ծրագրերը ևս օրակարգային էին։ Արթուր Նալբանդյանը շեշտեց, որ մարզպետանը չունի որևէ մտադրություն տնտեսվարողի փոխարեն բանակցություններ վարելու։ Մարզպետանը կցուցաբերի միայն մեթոդական խորհրդատվական օգնություն ու նաև որոշակիորեն կկատարի միջնորդի դերնախարարության և տնտեսվարողի միջև։ Չի կարելի այսօրվա այն ծրագրերով, ուսումնական ծրագրերով, որ դասավանդվում են ինֆորմատիկա առարկան, դա չի համապատասխանում են բոլոր պահանջներին, որոնք այսօր դրված են այդ ուղղության վրա, և ծնվեց այդ գաղափարը, որ համակարգչային դիտություն առարկա ներդրվի Լոռու մարզերի դպրոցներում, սա լինի առաջին անգամ։ Համակարգչային գիտություն առարկան Smart Մարզի գաղափարի առարկական մոտեցումն է, ծրագրի արժեքն էլ 42 միլիոն դրամ է։ Փորձենք պետական բյուջեից, եթե կա հնարավորություն, կարևոր ծրագրի համար մի փոքր գումար խնդրենք, բայց ես համոզված եմ, որ մեր տեխնոլոգիական կենտրոնի գործընկերները նույնպես միջազգային կառույցներից ի վիճակ են որոշակի չափով ֆինանսավորման խնդիր լուծել և այս կարևոր ծրագիրը իրականացնել։ Սա շատ կարևոր ծրագիր է, միջազգային փորձն է ամբողջական ուսումնասիրվել, նոր հեծանիվ չենք ունենալու, ծրագիրը միջազգային տեղայնացնելու ենք, ուղղակի համապատասխանեցնելու ենք մեր հանրակրթական հետ, և ես համոզված եմ, որ սա հանրապետությունը կլինի եզակի և ինչ որտեղ նաև օրինակելի մնացած մարզերի համար։ Աշխատանքային խորհրդակցությանը հնչեցին այլ զեկույցներ, ևս մարզպետն էլ հանդես եկավ այլ հանձնարականներով։ Անետ Գաբետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։